Հրապարակը գրում է 3 հայտնի դարձավ, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը նշանակվել Էդվարդ Տասերյանը, ով մինչև այդ զբաղեցնում էր ԳՇՊ-ի տեղակալի պաշտոնը, իսկ ավելի վաղ ԳՇ օպերատիվ գլխավոր վարչության օպերատիվ վարչության պետն էր։ Տասերյանը այն գեներալներից է, որոնք 44-օրյա պատերազմից հետո պահանջեցին Փաշինյանի հրաժարականը, համարելով, որ վարչապետն ու կառավարությունը այլևս ի վիճակի չեն ընդունելու ադեկվատ որոշումներ հայ ժողովրդի համար այս ճգնաժամային ու ճակատագրական իրավիճակում։ Մի քանի ամիս հետո այնքան խելոքացավ, որ փորձեց արդարացնել Սև լճի տարածքում թշնամու տեղակայումը, նկատում է հրապարակը, վերաբերելով, թե հակառակորդի նշված 1000 զինծառայողը մեր տարածքում լուրջ խնդիրներ կատարելու հնարավորություն չունի։ Այն օրերին, երբ Սև լճի տարածքից ադրբեջանցիները հայ զինվորների էին գերեվարել, նման հայտարարություն էր արել Ասերյանը։ Իսկ 21 թվականի սեպտեմբերի 27-ի հրամանագրով Էդվարդ Տասերյանը ազատվել էր ԳՇ օպերատիվ գլխավոր վարչության պետի, ԳՇՊ-ի տեղակալի պաշտոնից այն պատճառով, որ նրան տեսել էին պաշտպանության նախկին նախարար Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանի հետ մոտ 10 րոպե զրուցելիս, որի ժամանակ նա Օհանյանին պարոն գեներալով էր դիմել, ինչը դուր չէր եկել ԱԺ պաշտպանության ու անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանին, հիշեցնում է հրապարակը։ Ժողովուրդը գրում է, որ զինված ուժերի գլխավոր շտաբի արդեն նախկին պետ Օնիկ Գասպարյանին միացած մյուս բարձրաստիճան պաշտոնյաների մասով ՊՆ-ում գործընթաց է սկսվել։ Թերթի տեղեկություններով նախարարության ղեկավար կազմի իր մոտ է հրավիրում հայտարարության տակ ստորագրած զինվորականներին, փորձում շահագրգռել նրանց տարբեր առաջարկություններ հնչեցնել։ Եվ գեներալ-մայոր Էդվարդ Ասերյանը, որը 3 ԳՇՊ-ի նշանակվեց, ևս Օնիկ Գասպարյանի հայտարարության տակ ստորագրած գեներալ ներից էր և պահանջում էր Փաշինյանի հրաժարականը, բայց նրան դեռ 1 տարի առաջ նոր պաշտոն էին տվել։ 21 թվականի նախագահի հրամանագրով նա նշանակվել էր գլխավոր շտաբի օպերատիվ վարչության պետ, գլխավոր շտաբի պետի տեղակալ։ Ժողովուրդը ևս հիշեցնում է, որ 21 թվականին ազգային ժողովում սահմանային լարվածությունը քննարկելու նախաձեռնություն էր եղել հնդիմադիր Հայաստան խմբակցության կողմից և իշխանությունը ուղարկել էր Ասերյանին, ու այդ ժամանակ Ասերյանը ազգային ժողովում ելույթ էր ունեցել կոնկրետ հարցերի կոնկրետ պատասխաններ տվել։ ՊՆ-ում նրան հայտնել էին, թե նա ազատված է ԳՇՊ-ի տեղակալի պաշտոնից, գնա Արցախ, լինի այնտեղ գլխավոր շտաբի պետ։ Արդյունքում նրան 1 տարի անց կրկին բերեցին և նշանակեցին գլխավոր շտաբի պետ, Հայաստանի պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, գրում է ժողովուրդը։ Հրապարակը գրում է 3 առավոտյան տեղեկացանք, որ Ֆրանսիայի հայկական կազմակերպությունների համակարգող խորհրդի համանախագահ Դաշնակցության բյուրոյի անդամ Մուրադ Փափազյանին թույլ չեն տվել Զվարթնոց օդանավակայանից դուրս գալ, երկար պահել են և ապա ԱԱՀ աշխատակիցները տեղեկացրել են, որ կառավարության որոշում կա նրան արգելել երկիր մուտք գործել։ Թերթի իհարկե կփորձի պաշտոնական պատասխան ստանալ, թե ֆրանսահայ համայնքի հայտնի ու հարգված անձի մուտքը ինչու են արգելել, բայց եթե իրոք նրան իշխանությունը հայտարարել է պերսոնա նոն գրատա, այսինքն անցանկալի անձ, ու դա պայմանավորված է նրա հայացքներով, մասնավորապես քննադատությամբ ուղված գործող իշխանություններին, սա ուղղակի հայտարարություն է ու ոչ մի սահմաններում չտեղավորվող բեսպրեդել։ Հայաստան պետությունը ոմանց բոստանը չէ, որ իրենց քննադատներին թույլ չտան երկիր մուտք գործել, փակեն բանտերում կամ տարբեր ճնշումներ սահմանեն նրանց դեմ։ Եվ մենք սովետական ժամանակներում չենք ապրում, որ ԽՍՀՄ կենտկոմի քարտուղարը որոշի, թե ով իրավունք ունի ապրել երկրում, իսկ ում պետք է Սիբիր քշել։ Սա Անգոլան չէ, ոչ էլ Հյուսիսային Կորեան, որ բռնապետի կամքը փոխարինի օրենքին, նկատում է հրապարակը։ Հրապարակը գրում է անցած շաբաթ կիրակի Սյունիքի մարզ այցելած ԿՊԱ-ականները այնպիսի փարթի են արել Մեղրիում, որի մասին մինչև օրս մարզում խոսում են։ Ականատեսները պատմում են, որ ԿՊԱ-ական պատգամավորներ Վահագն Ալեքսանյանն ու Արմեն Խաչատրյանը այնքան են գինով ցել Մերսի սրճարանում, որ անհանգստացրել են կողքի սեղանների այցելուներին, մոտեցել, կենացներ ասել, տափակ հումորներ արել, մինչև որ այցելուները սրճարանի ղեկավարությանը դժգոհել են ու խնդրել են զսպել նրանց։ Թերթը հիշեցնում է, շաբաթ կիրակի Կապանում և Մեղրիում ԿՊ խորհուրդներ էին ընտրում մարզ էին մեկնել ԿՊԱ-ական մի խումբ պատգամավորներ, ինչպես նաև պաշտպանության նախարար Պապիկյանը։
Ժողովուրդն էլ գրում է, որ ՊԵԿ-ը ազգային ժողովից պահանջում է լիազորությունների ընդլայնում, որով հասանելիություն կունենա բանկային գաղտնիք համարվող տեղեկություններին առանց դատարանի որոշման։ Այդ նպատակով առաջարկվում է փոփոխություն կատարել բանկային գաղտնիքի մասին և ապահովագրության ու ապահովագրական գործունեության մասին օրենքներում։ Գործող օրենսդրական կարգավորումներով հաճախորդների վերաբերյալ բանկային գաղտնիք կազմող տեղեկությունը բանկը հարկային մարմին կարող է տրամադրել միայն դատարանի որոշման հիման վրա։ Համակարգում դժգոհություն կա, որ ՊԵԿ-ի այս նկարտումները ոչ մի բանի չեն հանգեցնի։ Կարգելակեն ներդրումների հոսքը կխորացնեն տնտեսվարողների ու ֆիզիկական անձանց անկայուն վստահությունը պետական կառույցների ու բանկերի նկատմամբ։ Այսպես ստացվում է, որ տնտեսվարողը մի օր շատ պատահական կարող է հայտնաբերել, որ իր բանկային գաղտնիք համարվող ու սահմանադրությամբ երաշխավորված իրավունքը ոտնահարվել է։ Սա մեծ աղմուկ է առաջացրել գործարարների, իրավաբանների ու մասնագետների միջավայրում և նոր բունտ է հասունանում այս թեմայով։ Հրապարակը գրում է 3 օրենքի պահանջով ազգային ժողովի խորհրդի արտահերթ նիստ գումարվեց, որի օրակարգում 33 ընդդիմադիր պատգամավորներին մանդատից զրկելու հարցներ։ ԿՊԱ-ական մեծամասնությունը պետք է որոշեր դիմել ՍԴ-ը թե ոչ։ Օրենքը պահանջում է, որ նիստին ներկայանան այն պատգամավորները, որոնց հարցը քննվելու է, եթե ոչ, նիստը 1 շաբաթով հետաձգվում է։ Ընդդիմադիրները 3 չէին ներկայացրել նիստին, ուստի հարցը կքննարկվի 1 շաբաթից, սակայն իշխանության աղբյուրը պնդում է, որ ԿՊ-ն ընդդիմության հարցով որոշում չի կայացնի, չնայած խմբակցությունում կա ռադիկալ թև, որը պահանջում է առնվազն 10-15 պատգամավորի զրկել մանդատից։ Վերջերս ԱԺ-ը ԿՊ խմբակցությունում քննարկել են ընդդիմադիրների պաշտոնազրկման ու մանդատազրկման հարցերը։ Պաշտոններից զրկելու հարցում միասնական են եղել, իսկ մանդատների հարցում որոշումը չի ընդունվել։ Խմբակցության մեծ մասը դեմ է եղել մանդատի զրկելու գործընթացին, համարելով, որ նախ միջազգային կառույցների կողմից դա լավ չի ընկալվի, իրենց ժողովրդավարության բաստիոն հրճակած երկրում երկրորդ կասկածներ ունեն, որ ՍԴ-ն կհամարի, որ ընդդիմադիրները քաղաքական գործունեությամբ են զբաղվել խորհրդարանից դուրս, ուստի դա կդիտարկեն քաղաքական բոյկոտ ու կմերժեն իրենց դիմումը։ Ըստ էության, այսօր քննարկվում է ԱԺ-ն հիմնարկ է, թե քաղաքական մարմին, նկատում է թերթ ու հավելում, եթե հիմնարկ է, ուրեմն աշխատանքից բացակայած աշխատողները կարող են ազատվել աշխատանքից, եթե քաղաքական մարմին է, բոյկոտը քաղաքական պայքարի ամենաընդունված ձևերից է։